Parierecu Horizon șarunacum e așchatanca. Varchapet Nicol Pașinian întunele Rusasani dașnițian po varchapet Alexei Overciukin, Rusasani dașnițian po Gorsnaharar Andrei Rudenkoin. Handipmana masnakcele naev Hayastani Harapetutyan po varchapet Meher Grigoryan-a. Khndarkvel en Hayastani ev Rusasani michev yerkogh hamagortsaktsyutyan urakarkin, inchpes naev Hayastani, Rusasani ev Adrbejani po varchapeteri yerrakogh mashatankayin khmbi gortsuneyutyana veraberogh hartser. Andradarts e katarvel Harafayin Kovkasti taratsashorjanum transportayin kommunikatsianeri verakangdman herranak Arnerinev, Hayastani varchapeti, Rusastani nahagahi ev Adrbejani nahagahi, hunvari 11-i haytararutyan shorjanaktrum irakanatsvogh ashghatanki hetaga entatskin. Ինչպես նախապես հայտարարվել էր, վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեկոյան ժամը 20-ից Facebook-յան իր IG եթերում պատասխանել է լրատվամիջոցների եւ հասարակական կազմակերպությունների հարցերին։ Հարցու պատասխանը տևել է ավելի քան 2 ժամ։ Վարչապետը նախ վերահաստատել է, որ նոյեմբերի 26-ին Սոչիում տեղի է ունենալու Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների երկկողմ հանդիպումը, իսկ դեկտեմբերի 15-ին արդեն Բրյուսելում Ադրբեջանի ղեկավարի հետ հանդիպելու է Արևելյան գործընկերության գագաթնաժողովի շրջանակներում։ Հարցեր են տրվել նաեւ ադրբեջանական կողմից անդադար հնչող Զանգեզուրյան միջանցքի ծածի վերջերս Սյունիքում տեղի ունեցած մարտերի ընթացքում հայկական կողմի մարդկային կորուստների ինչպես նաև Արցախյան հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ որդեգրել է շարունակական ագրեսիայի քաղաքականություն, հայտարարում է Հայաստանի վարչապետը Նիկոլ Փաշինյանի կարծիքով սա պետք է լինի միջազգային հանրության քննարկման կիզակետում, քանի որ պատերազմից հետո լինելով հետպատերազմյան էйֆորիայի մեջ այդ երկիրը փորձում է կիրառել պատերազմում հաղթողի իրավունքը, մի բան, որ ժամանակակից աշխարհում գոյություն չունի։ Ըստ Հայաստանի ղեկավարի ստեղծված իրավիճակը պետք է ավելի ու ավելի միջազգայնանա, որովհետև սա արդեն Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների հարց չէ, սա միջազգային իրավունքի եւ աշխարհակարգ Ki harce. Sunt ադրբեջանի նախագահ հայտարարում է, որտեղ ուզենք կկանգնենք. Սա ինչ է նշանակում. Այսինքն մենք պետք է հասկանանք, նաև միջազգայինորեն, այսինքն նոր աշխարհակարգ է գործում, որտեղ ով որտեղ ուզենա կկանգնի, այսինքն սա նշանակում է, որ միևնույն կերպ որևէ երրորդ երկիր Ադրբեջանի տարածքում որտեղ ուզենա կկանգնի կամ Ադրբեջանը եթե նման ռիտորիկա է կիրառում մի հարևանի նկատմամբ սա նշանակում է որ իր բոլոր հարևաններին հայտարարում է որ որտեղ ուզենա կկանգնի Միթե սա նշանակում է, որ միջազգային իրավունքի նոր էջ է բացվում ու նախկինում գործող ՄԱԿ-ի կանոնադրությունը գոյություն չունի եւ ով որտեղ երբ ուզի կկանգնի, կկրակի ու կսպանի, ռետորական հարցադրում է անում Նիկոլ Փաշինյանը եւ հայտարարում. Հայաստանի մոտեցումը այն է, որ Ադրբեջանի պահվածքը ավելի ու ավելի լայնորեն պիտի դառնա քննարկման առարկա, ոչ միայն երրակողմ ֆորմատում, ոչ միայն ՀԱՊԿ-ում, ՄԱԿ-ում, ՀԱԳԱ-ում եւ ՄԻԵԴ-ում, այլեւ միջազգային բոլոր հնարավոր հարթակներում եւ Հայաստանը այս հարցում իրեն չի սահմանափակելու։ Իսկ Ադրբեջանի արեմտյան շրջան Եվ Նախիջևանի հաղորդակցությունը ինչ ճանապարհով կապահովվի Հայաստանը կորոշի։ Միջանցքային տրամաբանություն գոյություն չունի։ Եվս մեկ անգամ հայտարարում է Նիկոլ Փաշինյանը։ Հղումանելով երրակողմ հայտարարություններին ու դրանց հիման վրա ստեղծված երրակողմ աշխատանքային խմբին, Հայաստանի վարչապետը արձանագրում է. «Վերագործարկվող ճանապարհները գործելու են երկրների սուվերենության եւ տարածքային ամբողջականության շրջանակներում»։ Այսինքն այդ ճանապարհները պետք է լինեն տվյալ երկրի սուվերենության ներքո եւ դրանց օգտագործումը պետք է տեղի ունենա պարիտետային սկզբունքով։ Ավելին, ըստ Փաշինյանի, աշխատանքային մակարդակում Հայաստանը երբեք Ադրբեջանից միջանցք արտահայտություն չի լսել։ Այստեղ է, որ Ադրբեջանի շանտաժի քաղաքականությունն է։ Անուն դրել են Զանգեզուրի միջանցք եւ ասում են, այ եթե դուք միջանցք չտաք, մենք պատերազմով այդ միջանցքը կստանանք։ Սա մենք պետք է այս փաստը դնենք միջազգային հանրության աչքի առաջ։ Եվ պետք է սա ի ցույց դնենք որպես Ադրբեջանի բացահայտ ագրեսիվ քաղաքականություն, որը պետք է համարժեք միջազգային գնահատականի արժանանա։ Բայց մենք, ես էլի ասում եմ, մենք ոչ միայն պատրաստ ենք, մենք շահագրգիռենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացման հարցով։ Հայաստանը շահագրգիռ է, որովհետև 30 տարի գտնվում է շրջափակման մեջ եւ սա ապաշրջափակման հնարավորություն է, պարզաբանում է Նիկոլ Փաշինյանը։ Անդրադարձ է կատարվում նաեւ վերջերս Սյունիքում տեղի ունեցած մարտերին ու հայկական կողմի մարդկային կորուստներին 24 զինծառայողները, ում հետ կապը նոյեմբերի 16-ին ընդհատվել էր, ճճշտված տեղեկություններով գերեվարվել են, տեղեկացնում է Հայաստանի վարչապետը։ Նրա խոսքով դարձյալ ճճշտված տվյալների համաձայն զինվորների մի մասը, որ մտածում էին զոհված են, իրականում գերեվարված են, ամբողջացնելով տվյալները։ Փաշինյանը հայտնում
Nume. Noiembrie 16-ին տեղի ունեցած ռազմական գործողությունների հետևանքով հայկական կողմն ունի 6 հաստատված զոհ, 24 պլյուս 8 գերեվարված։ Ինչ վերաբերում է Արցախյան հիմնախնդրին, Արցախից Հայաստանի կողմից Արցախի հանրապետության ճանաչման մասին են հետաքրքրվում։ Վարչապետն էլ ասում է, պետք է հասկանալ, թե ինչ կտա Արցախի ճանաչումը։ Ըստ նրա 30 տարի այդ հարցը քննարկվել է եւ որոշում չի կայացվել, որովհետեւ բոլորը հասկացել են, որ Հայաստանն առնվազն առաջին ու միակը չպետք է լինի, որ այդ որոշումը կայացնի։ Այնուամենայնիվ Ղարաբաղի հարցը միջազգային հարց է։ Եվ Ղարաբաղի հարցը միայն Հայաստանի դիրքորոշումներով հնարավոր չէ լուծել։ Եվ մենք մեր մեծագույն խնդիրը պետք է լինի Ղարաբաղի հայության իրավունքների վերաբերյալ մեր դիրքորոշումները հաղորդակցության մեջ դնել միջազգային դիրքորոշումների հետ։ Այս համատեքստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւս մեկ անգամ հայտարարում է. Հայաստանի խնդիրն է ամեն ինչ անել, որ օր առաջ ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում բանակցային գործընթացը վերականգնվի։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հեռահաղորդեցել ունեցել Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Նախարարները քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը վերաբերող հարցեր։ Կարևորվել է խաղաղ բանակցությունների միջոցով Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական ու համապարփակ արգավորումը ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո։ Հեռահաղորդեցի ընթացքում Արարատ Միրզոյանը ներկայացրել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության նկատմամբ իրականացված վերջին ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը կարևորել է հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների դերը տարածաշրջանում կայունության հաստատման ուղղված ջանքերի համատեքստում։ Արարատ Միրզոյանը եւ Սերգեյ Լավրովը քննարկել են նաեւ երկկողմ հայտարարություններով կողմերի ստանձնած պարտավորությունների կատարման ընթացքը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ընդունել է Հայաստանում Գերմանիայի նորանշանակ դեսպան Վիկտոր Ռիխտերին հավատարմագրերի պատճենը հանձնելու կապակցությամբ։ Արտաքին գործերի նախարարը Գերմանիայի դեսպանին է ներկայացրել վերջին օրերի ադրբեջանական զինված ուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ իրականացված ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը եւ շեշտել միջազգային հանրության պատշաճ ու հասցեական արձագանքի կարեւորությունը, բացառելու իրավիճակի հետագա լարում ու ադրբեջանի կողմից նոր սադրիչ գործողությունները։ Զրուցակիցները կարեւորել են խաղաղ բանակցությունների միջոցով Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական ու համապարփակ կարգավորումը։ Դեսպան Ռիխտերը հաստատել է Գերմանիայի աջակցությունը ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության միջնորդական ջանքերին։ Ի թիվս հրատապլուծում պահանջող հումանիտար հարցերի կարևորվել է հայ ռազմագերիների եւ այլ պահվող անձանց շուտապույտ հայրենադարձումը։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն շնորհավորական ուղերձ է ելել Սուրեն Պապիկյանին Պաշտպանության նախարարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ։ Համոզմունք եմ հայտնում, որ ձեր գործունեությունը այս բարձր եւ պատասխանատու պաշտոնում կնպաստի մեր երկրների պաշտպանական գերատեսչությունների միջև բարեկամական հարաբերությունների ամրապնդմանն ու հետագա զարգացմանը, իշխան խաղաղության եւ միջազգային անվտանգության, ասվում է ուղերձում։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ այսօր ժամը 14:50-ի սահմաններում հայ-ադրբեջանական սահմանի հյուսիսարևելյան հատվածում տեղակայված մարտական հենակետում հայտնաբերվել է զորամասերից մեկի ժամկետային զինծառայող 2001 թվականին ծնված շարքային Սուրեն Ավետիսյանի դին գլխի շրջանում մահացու հրազենային վիրավորմամբ։ Տարվում է քննություն դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար, նշված է պաշտպանական գերատեսչության տարածած հաղորդագրության մեջ։ Այսքանը կհանդիպենք Հորիզոնի գլխավոր թողարկմանը ժամը 22-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.